Հայաստանն աշխատում է Ադրբեջանում հայտնված հայերին վերադարձնելու ուղղությամբ։ Արտգործնախարարությունը իշեցնում է, Բաքվում փորձում են հայերին փոխանակել իրենց մարդասպանների հետ։ Ադրբեջանը փորձում է, այսպես ասած, ետ վերցնել իր երկու մարդասպաններին, ովքեր իրենց պատիժը կրում են Արցախում, Արցախի անչափահաս քաղաքացի Սմբատ Ցականյանի սպանության համար։ Սփյուռքի հարցերով հանձնակատարի սկանդալային հայտարարության մասին արտգործնախարարի խոսնակին հարց տվեցին, թե նախարարությունը չի պատրաստվում դասընթացներ անցկացնել պաշտոնյաների համար, որ նրանց խոսքերը միջպետական սկանդալի չվերածվեն։ Հանձնակատարն անցած շաբաթ ասել էր, թե ճապոնացիները չինացիների և կորեացիների սինթեզ են։ Մենք այն դիտարկում ենք որպես իր կողմից արված անձնական հայտարարություն։ Արտգործնախարարությունը զգուշացնում է, Ռուսաստանից անհնար է գալ Հայաստան ցամաքային ճանապարհով, քանի որ Վրաստանը դեռ փակ է պահում օտարերկրացիների մուտքը, բայց բաց է օթային ճանապարհը եւ դեպի Երևան կան չվերթներ, հատկապես Ռուսաստանի հարավից։ Փորձում ենք եւս մեկ անգամ օգտվել բացառապես օթային ճանապարհով Հայաստան վերադառնալու հնարավորությունից։ Նախարարությունն աշխատում է Ռուսաստանի հետ նաեւ Հայաստանի քաղաքացիների մուտքն ու սահմանափակումները չարգելու ուղղությամբ։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։